Զգացել եք կարոտ բարի է զորությունը, ուժը, չեք զգացել, գիտեմ, քանի քանիսն ընգերում կարոտի մասին, խոսում ու պատմում, բայց չեն զգում, գիտեք ինչ զորություն ունի, իր մեջ այդ անտանելի բարը, երբ կարոտում ես, բայց ոչինչ չես կարող փոխել, քանզի կորցրել ես քո բոլոր հնարավորությունները, չնայած դրանք կային, երբ սիրտդ քիչ է մնում դուրս գա տեղից, ու միայն մահը կբթացնի այդ ցավը, երբ միայն քո երևակայության արցունքում ես դու երջանիկ, բայց թափում ես ու ընդունում դառը իրականությունը, որը սպանում է քեզ, ու հիշեցնում, թե ինչքան թշվառ ես դու, դա է կարոտը, կարոտում են ամեն ինչ, իր, անձ, խաղալիք ու առարկա, իսկ ես իմ կյանքին եմ կարոտել, քանզի նրա գնալուց հետո ես չեմ ապրել։